Մեր վաշտավարին աղբյուրներն ընկած այն աղջիկների խնդությունը և խինդը կային մեջ, նրանց շուրթերի կժաբերանից թափվող ծիծաղը, տակ շուրջ պարերում փոխեփող ասվող սուր քարյակների տենդը կային մեջ, այն թեթև ու խև բարերի խաղը, բայց դժվար ժամին թշնամուտ դիմաց շիպ շիտակ կանգնող, թխսամոր նման իր որբուկներին թևի տակ առնող, փոքրիկ, բայց համառ հայ մամիկների սիրտը կային մեջ, նրանց ցասումը, նրանց կորովը, ժամտուն գնացող են խանում խաթում տեկերկինների օրոր շորորը կայիմ քայլվածքում, իմ հայացքի մեջ յազմայի տակից խելքահան անող նրանց աչքերի խայցն ու խոլորը, բայց իմ երակում, իմ հոգու խորը իր պանդուղ դերկան դարձին մնացած, սուրբ նվիրումով թոնդրին կրացած, ձիգ տարիներով սիրուց անսվաղ հայոց հարսների զուսպ արյունը կա, նրանց մեծ հոգու լույսն ու անդորը։ Ինձ շատ բան տվեց բախտ աշխարում, միայն չտվեց երջանիկ մի սեր, չտվեց, որ ես հոգով անդադրում դեռ տենչամ, փնտրեմ, չգտնեմ ես դեռ, չտվեց, որ միշտ ազնիվ մի կարոտ նեղեդու նման թրթրա իմ մեջ, որ ինձ հետ զարթնի ամեն առավոտ ինչ որ մի տագնապ, անհասի մի տենչ, որ մենակ լուսնի տեսքից առաջեմ, կանչող ծառերի լեզուն հասկանամ, որ թախծոտ երկը օդի պես շնչեմ, որ վերթերի հետ տարապեմ ու լամ, որ իմ մեջ առնեմ աշխարն անհագուրտ ու տամ աշխարին սիրտ, հոգի ու գանց, ապրեմ իմ այս խենթ վատնումով հարուստ, իմ կորուստներով անսահման գտած, չտվեց, որ ես միայն չլցվեմ խուլ երջանկությամբ անընտել ցավին, չլացող աչքի արցունքը տեսնեմ, լսեմ խոսքերը չասված տակավին, որ բյուր քույրերիս խրովքն անհատնում, զգամ իմ արիամբ էությամբ իմ ողջ, որ մի էջ հայոց երկի մատյանում լցվի հավերժվող հառաչով կնոջ։ Ամփույթ ապրեցի ես կյանքս բոլոր, մանուկի նման և թակուհու պես, գուցե նրանից, որ թույլ եմ իրոք, գուցե նրանից, որ ուժեղ եմ ես, հեշտ հավատացի, հավատացրին ինձ, ու երբ խապվեցի, անեցքի տեղակ ինքս թակցրի աչքս նրանից, որ հայացքի մեջ չկարդամ մեղա, չորոնեցի համար ոչ մեկին, և անհոգ եղա գտածիս հանդեպ, երբեք չհաշվեց իմ հպարտ հոգին իր կորուստները անթիվ ու անտես, թե փակել էր պետք ես դուրը բացի, թե պահել էր պետք ասացի գնա, թե կանչել էր պետք լռեցի խոնար, թե արցունք էր պետք ես ծիծաղեցի, գուցե նրանից, որ թույլ եմ իրոք, գուցե նրանից, որ ուժեղ եմ ես, ամփույթ ապրեցի ես կյանքս բոլոր, մանուկի նման և թաքուհու պես։ Մոլորվել եմ, մոլորվել եմ քո նազերի ծովերի մեջ, քո մազերի անտարի մեջ, քո ճակատի ձյուների մեջ մոլորվել եմ, մոլորվել եմ, մոլորվել եմ, մոլորվել եմ քո հոնքերի շանթերի մեջ, քո աչքերի գիշերի մեջ, թարթիչների փշերի մեջ մոլորվել եմ, մոլորվել եմ, ձյունից դուրս գամ, դեմս ծովն է, քո անտառն է, քո գիշերն է, դեպի սիրտդ ճամփան
Որն է մոլորվել է, մոլորվել է։ Եկ սիրելիս, երդումի խոսքեր չասենք իրարու, ու կույշ գրավ չդնենք գալիքորը ներկային, լծվենք միայն վարկյանով ու հավատանք վարկյանին, չորոնենք, չկանչենք ու չսպասենք իրարու, երկու ազատ աստղի պես մնանք մոտիկ ու հեռու, չսիրելու պես սիրենք առանց տենդի ու լացի, կհերանանք, կմնանք, թողնենք միայն դիպվածին, այս կապ կպող աշխարում, չկապ կպենք իրարու։ Թե իմանայիր, ինչ խրովահույզ ճամփաներով եմ տարել իմ սերը, երբ թվացել եմ արել են դարձիդ բոլոր լույսերը, խարխապել եմ ես անհայտության մեջ կես գիշերային, բայց վարժ չեմ նետել իմ սրտի բեռը։ Իմ ամեն քայլին նոր գայթակղության առու է եղել, շամպայնի նման խշացող, կանչող, արբեցնող առու, բայց ես թեքել եմ, թեքել եմ ճամփաս ու փախել հեռու։ Սիրել եմ նետել խոսքեր երկսայրի, որ դիմացինին շփոթեցրել են, մտքերը շեղել, բայց եւ նույն պահին բեկել եմ փոխել աչքերիս կանաչ ազդալույսերը ստապ կարմիրի եւ փակել բոլոր ճանապարհները։ Հավաքույտներում ամենից զնգուն ես եմ ծիծաղել, ու երջանկության ծփանք են կարծել իմ երգն ու ձայնը, բայց երբ գիշերը ուղեկցողներիս մնաս բարով եմ ասել խնդադեմ, ու տուն մտնելով շրջել եմ դանդաղ դռան փականը, նույն բանալիով փակել եմ դրսի աշխարհը իմ դեմ, ու խոր հանձնվել իմ կարոտներին, իմ մենությանը, քայլել եմ կյանքում մենակ ու համառ, հասնելու հույսով քայլել եմ նորից, թեև անհայտ է եղել կայանը։ Մի ժպտա այդպես, հավատարիմ եմ մնացել ես ինձ, իմ հոգու լույսին, իմ էությանը, ինձ և ոչ թե քեզ։ Մի լացացնի, շատ եմ լացել, սիրելիս, դու մի կարծիր պաղ եմ այսպես ու գորոզ, սիրտը շատ է լծված եղել վերքերով, սպիներից է կարծրացել, սիրելիս, հոգնել եմ ես ցավոտ, դավոտ սերերից, ամենքի դեմ սիրտս բացած, աչքս փակ, քար է եղել նրանց շքեղ կրծքի տակ, իսկ ես ավաղ սիրտ եմ կարծել, սիրելիս, հոգնել եմ ես, թող որ քնեմ ես հանգիստ, մանկան նման ծնկիտ գլուխս դրած, ինձ խնայիր ու գուրգուրա ինձ վրա, ժամս է արդեն իրիկնացել, սիրելիս։ Դու հեռացար, բայց ես գիտեմ, ես գիտեմ, ուր էլ գնաս, ես քեզ հետ եմ, ես կգամ, քո հոգու մեջ ես այնքան շատ կամ արդեն, որ էլ այնտեղ ուրիշներին տեղ չկա, հազար աչքեր հուրհրան քո առաջին, ես կնայեմ աչքից ամեն աղջկա, ով էլ խոսի, քեզ հետ իմ ձայնը կգա, իմ շշունջը կփարվի քո ականջին, էլեկտրավար փողոցներով երբ կայլես, իմ հայացքը քեզ կցոլա լամպից լամպ, ծառերի թավ թավիշները դիպչեն քեզ, հոգնած դեմքդ կշոյեն իմ քնքշությամբ, տուն գաս նորից, քո գրքերի մեջ սուզվես, թղթերիդ մեջ ես կերևամ վերստին,
ծխախոտի ծուխ կդառնամ քո շուրթին, լուսամուտից զեփյուրի հետ կգամ ներս, լուսամուտդ փակես, մրժիկ կլինեմ, հողմ կլինեմ ու կփշրեմ ապակիդ, ու սենյակդ ու աշխարհդ կխուժեմ ու կխառնեմ թղթերդ, կյանքդ, հոգիդ, ոչ, չես կարող, ինձ չես կարող մոռանալ. Մի կարծիր, որ դու, որ այդ դու էիր անդիմադրելի, ախ, այդ օրերին պարզապես շատ էր մենակ ու տխուր, դրսում անձրևոտ աշունն էր ծխում, դրսից ոչ մի շունչ, ոչ մի ձայն չկար, սև հեռախոսը մի կտոր սև քար, ժամացույցն ասես լաց էր կատկթում, ինքս իմ տան մեջ շատ էի անտուն, ու սիրտս շատ էր կարոտել սրտի, շատ էի պատրաստ հավատալ սրտի. Ներիր սիրելիս, դու ինձ ներիր, ես քեզնից շատ եմ քայլել կյանքում, հուշերի բեռ կա իմ հին հոգում, ու պատկերներ կան խուռն ու խռիվ, հոգնած, հոգնած եմ ճամփաներից, ներիր սիրելիս, դու ինձ ներիր, թե կանչել եմ քեզ իմ հայացքով, կիսակատակով, երկմիտ խոսքով, թե հանկարծ հեռու իմ խորքերից կինն է ակամազարդնել նորից ու կարոտ թեքվել քո թևերին, ներիր սիրելիս, դու ինձ ներիր, ավաղ իմ հոգնած աչքերի մեջ, սիրո երջանիկ լույսի տեղակ, կա վանած ծովից բարձրացած ամպ, շուշվամշուշկա, խրովք ու վեջ, ու պարտքի կանչեր անլռելի, ներիր սիրելիս, դու ինձ ներիր, քեզ պիտի լիներ սիրուն մի սեր, ջահեր, ծիծաղկոտ, ողջանվեր, ես խոհերով լի ու պխտորված, ես հազար տեղով միտքս ցրած, նվիրված ուրիշ երազների, ներիր սիրելիս, դու ինձ ներիր, ու գնա, գնա, գնաս բարի. Այս երեկո հիշել եմ ձեզ, ձեզ, որ անցակ ու հող թողիկ, ձեզ, որ բացվող հոգուս վրա անմեղ սիրո մի ցող թողիկ, ձեզ, որ եկակ անակնկալ, բայց մնացիկ հավերժորեն, խաղաղ ու հարթ օրերիս մեջ ծիածաններ ու հողմ թողիկ, ձեզ, որ միայն մի պահ եղակ, անցակ կողքով սու չդարձակ, բայց ինձ վրա ձեր աչքերից թրթրալի մի շող թողիկ, և ձեզ, որ ինձ չտեսակ է, չլսեցիկ ու չիմացակ, սակայն ամեն հանդիպելիս իմ սրտի մեջ մի դող թողիկ, և ձեզ անգամ, որ սիրեցիկ, որ դավեցիկ ու հեռացակ, ու կարոտից ամպած աչքս ձեր ետևից լացող թողիկ, ուր էլ լինեք, այս երեկո անքեն հոգիս օրհնում է ձեզ, ձեզ, որ կյանքիս հիշատակներ ու երգերիս մի տող թողիկ. Ոչ, դու կին էիր ծնվել աշխարում սիրելու համար ու նվիրվելու, մի պարզ օջախի կրակ դառնալու ու մոխրանալու այդ նույն օջախում, բայց դու ցրեցիր կրակդ մաքուր, պեծ ու կայծ դարձար հողմերի ընդդեմ, չտակացրեցիր ոչ մի հարկ ու շեն, մաս-մաս այրվեցիր, այրվեցիր իզուր,
Եվ գիտես, կգա կիչնի երեկո ու ցուրտ կլինի, կլինի մենակ, իսկ այրված կյանքիդ մոխիրները տակ, ծրված կլինեն երկնքի ներքո։